Մի անգամ, երբ Հիսուսը քայլում էր ջրերի վրայով, Պետրոսը տեսնելով նրան ասեց. «Տէր, եթէ այդ դու ես, հրամայիր, որպեսզի ես էլ ջրերի վրայով քեզ մոտ գամ»։ Հիսուսը նրան ասեց. «Արի, եկ, Պետրոս»։ Պետրոսը դուրս գալով նավակից սկսում է քայլել ջրի վրայով, բայց երբ որ նա նայում է ալիքներին, վախենում է եւ սկսում խորտակվել։ Պետրոսը չխորտակվեց այն պատճառով, որ ջուրը խորն էր։ Նա խորտակվեց, որովհետեւ իր հայացքը Հիսուսից տեղափոխեց փոթորկի վրա։ Երբեմն մեր խնդիրները չեն փոխվում, բայց մեր հայացքը կարող է փոխվել։ Եթե անընդհատ նայենք մեր խնդիրներին, կվախենանք, բայց եթե նայենք Հիսուսին, եթե մեր հայացքը պահենք Հիսուսի վրա, ապա կհաղթահարենք յուրաքանչյուր խնդիր մեր կյանքում։ Սիրելի ընկեր, իմ կոչն է այսօր քեզ, որպեսզի չնայես միայն քո ալիքներին։ Նայիր Հիսուսին, նա քայլում է ջրի վրա, եւ այսօր այդ կոչը անում է նաեւ քեզ, որպեսզի դու նույնպես շարունակես քայլել ջրի վրայով հենց Հիսուսի հետ։ Ես Հովսեփ Սահակյանն եմ, 7-րդ օրվա Ադվենտիստների եկեղեցու հովիվ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, հավանեք այս տեսանյութը եւ կիսվեք այն ձեր ընկերների հետ։